Paimanavorel ենք, իրանք շտկեն, մենք արտահերտ կընդունենք իրանք ծրագրերը առաջ գծենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ, նոր այդ ենք խոսում, որ հենց չենք հասցրել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ստեղ գործ անենք, բայց հեսա պետքա թափ տանք, որ հասցնենք մյուս տեղերի հետեւից այդ սուբվենցիոն ծրագրերը մեկը մյուսը անպայման այդ բաստողածը կդրացվի։ Ես ձեր դպրոցում ինչ կա, սպորտ դահլիճ կա։ Ոնց չկա սպորտ դահլիճ։ Այն ինչի՞ չեն կառուցում, որ չկա։ Բա որտեղ եք ֆուտբոլ խաղում, կամ բասկետբոլ, կամ ֆիզկուլտ, որտեղ եք անում։ Դրսում որտեղ։ Հա՞։ Հա՞։ Ո՞վ է պատրաստանում։ Որտեղ են անում։ Դպրոցից բարոն վարչապետ։ Բա տարածք ունեք այստեղ։ Հա։ Մարզադահլիճ սարքելու տարածք կա։ Այո։ Բանը դպրոցը վերանորոգման ենթակա է, թե նորմալ։ Չէ, դպրոցը հիմնականում նորմալ է վիճակը։ Դե բայց եկեք մի հատ մարզադահլիճ կառուցենք երեխեք համար։ Ճիշտ չեմ ասում։ Բարև ձեզ, ինձ Փաշինյան չէ։ Ես քեզի շնորհակալ եմ։ Այո, Փաշինյան, երեխաները պետք է Հայաստանի առաջնորդի խաղ։ Ահա ֆուտբոլ 11-ին էս թիմն է։ Իրան ջան, ասա։ Ասա։ Փաշինյան, մենք մենք Հայաստանի առաջնորդություն էս տարի պետք է խաղանք։ Մեզ ցանկություն ունենք հաղթելու, որ մարզին քաղում շատ ժամանակ նորմալ ֆուտբոլ չի եղել եւ մենք նորմալ ստադիոն չունենք, որ այնտեղ պարադենք։ Հիմա ինչ անենք, ասա։ Քարտեն։ Մարզադաշտ, հա, բան, ֆուտբոլի դաշտ 100 մետրանոց։ Ունենք լավ ստադիոն ունենք, ընդեւ վերանորոգման խնդիր կա, ֆեդերացիան էլ եմ դիմել, բայց ի՞նչ են ասում։ Դենդե ասել են ինչ որ մի հատ դիտարկին տեսնենք։ Շատ կարևոր է։ Չունես տարբերակ, պետք է անենք։ Անպայման, դուք խաղացեք։ Մենք դպրոցին էլ մարզադահլիճա պետք է առուցել եւ ֆուտբոլի դաշտ չկա։ Կա դաշտը կա։ Լավը չի, պետք է նորոգել։ Նորոգել, դա նորոգելու խնդիրը մեկ մարզ դպրոց։ Երեխեք ջան, ժամկետը չգիտեմ ինչ երբ կհասցնենք, բայց պետք է անենք արագ։ Որ երեխեք պարապեն։ Հարյուր մետրանոց է խաղում, բայց այս տարիքում 100 մետր։ Չէ, իրանք կես դաշտ մի խաղան։ Կես դաշտ մի խաղան։ Այո։ Իսկ ավելի լավ է մի հատ ամբողջ դաշտ լինի, թե երկու հատ կեսը։ Մի հատ ամբողջ դաշտ լինի, որ հետագան մեծը ցան արդեն կարողանա խաղալ։ Հա, կկիսենք դες երկու հատ։ Չարեն Զավանի նման է, ի՞նչ։ Ո՞վ է ֆիքսում ես։ Հետո ինձ ո՞վ է հիշեցնում։ Մի ռոպե, հոպ, սպասեցիք։ Դպրոցի մարզադահլիճը, բանը, ֆուտբոլի դաշտը, մարզադահլիճները ընդհանուր այդ ծրագրի մեջ հետ ասում եմ, քանի որ ընտրությունից հետո առիթ չի եղել, ուզում եմ մեր Անի խոշորացված համայնքի մեր սիրելի ընտրողներին շնորհակալություն հայտնեմ քաղաքացիական պայմանագրին վստահության քվե տալու համար։ Ես պա մոռացա, տեսար Սիսյանում մոռացա, ասեմ։ Ոչ, չեմ ճիշտ ասել։ Հա, Սիսյանցիներ լինել եմ, մյուսներին էլ եմ շնորհակալություն։ Չեն սխալվեն, արժանի քվե։ Հա, բայց նոր արձանագրում ենք, որ քաղաքում ավագանու այդ հաստատված վիճակի հետ կապված շատ գործ, օրինակ հիմա հույս ունեմ ճիշտ կհասկանաք, բայց
հիմա արտիկում հսկայական գործարված այստեղ չենք հասցրել անել, հիմա պիտի շատ մեծ թափերով համայնքը, նախարարությունը, մարզպետանը շատ մեծ թափով պիտի աշխատեն, որ մեր մեղքերը ձեր առաջ քաղենք, այսինքն մենք չենք մեղավորել, ավականում հաստատված վիճակի պատճառով է եղել, մենք միշտ է պատրաստ։ Մենք տեսնում ենք, որ Շիրակը ծաղկում է ու կծաղկի, պարոն վարչապետ։ Ժողովուրդ ջան, ամբողջ Հայաստանը կծաղկի, դուք մեր պրոբլեմները գիտեք։ Մեր պրոբլեմները կապված է արտաքին միջավայրի հետ, մեր պրոբլեմները կապված է աշխարհակահաղական իրավիճակի հետ, միջազգային իրավիճակի հետ, տարածաշրջանի հետ։ Մեր մարզպետարանը, մեր անի համայնքը ջանք ու եռան չի կնայում լավը լինելու համար։ Շնորհակալ ենք բոլորից։ Ընդհանրապես այո, այսօր կարող ենք արձանագրել, որ իսկականից տեսնում ենք այսօր 18 տեղ կանգնել ենք, բայց ակնհայտ է, որ մարզում վիզուալ էլ երևում, որ մեծ աշխատանք է արված, սուբվենցիայով էլ, բյուջեով էլ, այստեղ մեր պրոբլեմը բանն է, որ որակի և հետագա շահագործման հարցում կարենանք բանաձևերը գտնենք էլի, այստեղ գիտեք ոնց ասենք, անեն չի էլի, որ անհատապես ստեղ վազենք ընդեղ, գնանք սրա գլխին կանգնենք, պետք է ինստիտուցիոնը համակարգային լուծումը լինի, որ շահագործման հանձնվեց օբյեկտը ինքը իր կյանքով զարգացման կյանքով ապրի, ու հիմա Շիրակով ամփոփեցինք մենք մարզային այցելությունները, հիմի վաղը հլը կտեսնենք Երևանում ինչ, չէ, վաղը չէ, մյուս օրը կտեսնենք Երևանում հլը ինչ է կատարվում, որովհետև այնտեղ ենք արվեցը, բայց մենք արձանագրում ենք, որ Շիրակի մարզում անի համայնքում հետ ենք մնացել, եւ շատ հետ ենք մնացել, պարոն համայնքի ղեկավարը, մարզպետը, նախարարը, պետք է բան անենք, այս դեպքում պետք է հնգամյակը 3 տարում կատարենք։ Խնդրեմ, ասա, ուրեմն ես, դուք բարով եք եկել մեջ մարզ, ես Սառնախպուր գյուղից եմ, ես խոսում եմ ամբողջ ազգաբնակության անունից։ Սառնախպուրը ճանապարհից վերև է, ամենամեծ մեր Խաչմերուկ որ մենք իրար հանդիպանք, սա հայերենի քանի տարի առաջ, ասեք, ուրեմն գյուղում խնդիր կա ջերի խմելու, 16 թվին կառուցել են ջրագից, հետո անցկացրել են ջրագից, եղել են Սարուխան գյուղից կառուցողները, կառուցել են բասեին 15-15-ի վրա, պետք է կառուցեին, կառուցել են 10-10-ի վրա, եղբայր տեսեք, հիմա տեսեք, այո, ձեր ասածի գիտություն ընդունելով, այսօր ահավոր մեծ թիվ բնակավայրերում այդ խնդիրը կա, հիմա մենք ինչ ծավալով ճանապարհներով ենք զբաղվել եւ շարունակում ենք, պետք է հիմի ջրերով զբաղվենք, որովհետեւ դա շատ կարեւոր հարց է, հիմա շատ քիչ բնակավայր կարելի է գտնել, որ ջրի խնդրեմ չունի, ես կառավարության նիստում եմ ասի, որ պետք է արձանագրենք, որ այսօր հարաբերությունում եւ հարաբերությունում առավել եւս ջրի ճգնաժամ է, որովհետեւ ջուրը չենք կառավարում նորմալ, հերթով կլուծենք, հերթով։ Այդ գյուղում հաշվիչներ չկան, մենք արդեն պլանավորել ենք, գնումներով հաշվիչներ ենք տեղադրելու, ինձ թվում է արդեն հարցը կարկավոր է։ Շատ լավ, կզբաղվենք 4500 ազգաբնակի առանց գյուղ։ Այո, զովազի ծնով, Պարոն Փաշինյան, մեր համախոհներից է։ Մենք միասին ենք, ուզում եմ ձեզ համար փոխանցել, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հույս ունեմ մեր անի համայնքի համար, դե արդեն պայման, միանշանը։ Այստեղ մնում այդ նախագծային բան հարցերը լուծել։ Մի պատրաստ ենք։ Եղավ, Ժողովուրդ ջան, գնացինք, շնորհակալ եմ, շնորհակալ։